Վերջին դեպքերում տեղի ունեցած այդ դեպքերը մեզ հուշեցին, որ վարչական ձերբակալումը եւ վարչական ձևաչափով անձանց բերման ենթարկելը ոստիկանություն, ոստիկանության կողմից չարաշահում է. Այսինքն, երբ դեպքերը ունենում ինչ-որ ինքնաբուխ հավաքներ, ոստիկանությունը բաժինը ենթարկում բոլոր այդ կազմակերպիչներին, ինքնաբուխ հավաքը մնում է առանց անկազմակերպ, ծրվում, այսինքն, դա ոչ թե նպատակ է հետապնդում, որպեսզի անձի ինքնությունը պարզեն, կամ պարզեն, օրինակ, կանխեն անձի իրավախախտումը, կամ անձի նկատմամբ վարչական արձանագրություն կազմել, այն նպատակ ունեն հավաքը ցրելու. Ներկայիս օրենսդրական համակարգում այդ հարաբերությունը հաշվի չի առել. Երեք կանոն կա, թե որ դեպքերում կարող են անձին բերման ենթարկել ոստիկանություն. Առաջին դեպքում, երբ որ ինքը կասկած կա, եւս մեկ անգամ կասկած կա, որ ինքը կարող է կատարել իրավախախտում. Երկրորդը, երբ ցանկանում է նրա ինքնությունը պարզել, երրորդը ցանկանում է արձանագրություն կազմել. Հավատացած կարող ենք ներել, որ ոստիկանությունը երեք հիմքերից մեկը կարող է ցանկացած դեպքում հիմնավորել, որ կասկած կա, նա կարող է իրավախախտում, կասկած կա, հենց ինքը չարտոնած հավաք կատարելը գուցե հենց հիմքա, որ անձի ներկայացնեն բերման ենթարկին. Այսինքն այդ հարաբերությունը այնքան լայն ենք մենք բաց թողել, որ այդ հարաբերության մեջ ոստիկանությունը ցանկացած բան կարող է հիմնավորել, ասել, որ հայո, ես բերման եմ ենթարկել 100 հոգու, որտեւ կասկած ունեմ, որ նրանք կարող են կատարել իրավախախտում։ Իսկ բերման ենթարկելուց հետո 3 ժամ նրանք մնում են անազատության մեջ։ Մենք դաբեր դատական գործերով բարձացել ենք այն հարցը, թե ինչու են 3 ժամ մնում բաժիներում։ Եթե անձին բերման են ենթարկում, օրինակ, ինքնությունը պարզելու համար։ Անձին բերման են ենթարկում, անձ ասում է, ես Պետրոսյան Պետրոսն եմ, ինքնությունը պարզեց, բաց թողեք։ Ոչ, այն 3 ժամ պահում են ու հետո են բաց թողում։ Կամ արձանագրություն, արձանագրություն կազմելը մոտ 20 րոպեվա աշխատանքի։ 20 րոպե պահեք, բաց թողեք, այն 3 ժամ են պահում։ Կամ կանխելու համար կես ժամ պահեք, պարզեք ով է ու դու ազատ արձակեք, ոչ, իրենք 3 ժամ կպահեն։ Այսինքն այդ միջոցը, որը հիմնավորվում է որևէ հանրային շահով, պրակտիկ կիրառվում է չարաշահումներով, եւ նոր օրենսգրքով այդ պրակտիկ գործնական չարաշահումները չեն վերացել։ Այսինքն դեռևս RDN, դեռևս նույն նոր հիմքեր ենք ավելացել, որպեսզի դա կիրառվի նոր թափքով, նոր մարդիկ բերման ենթարկվեն եւ այդ հարաբերությունը մնա չկանոնակարգված։ Իսկ անձը, երբ որ վիճակի տվյալ դեպքում վարչական այդ բերման ենթարկելը, ձերբակալումը, դա տանում զենքերից կզրկվի, որովհետեւ մենք չունենք վարչական իրավունքի վերաբերյալ օրենսգրքում այնպիսի կանոնակարգում, որպեսզի սահմանափակված լինի, ինքը մենք լայն մեկնաբանման տեղի կատալիս, ինչքան լայն է մեկնաբանում վարչական մամուլի գործողությունները, այդքան քաղաքացու իրավունքները սահմանափակվում է։ Գուցե այս իրավական նորմը կիրառել լինի Ֆրանսիայում, Գերմանիայում, որտեղ ոստիկանը կփաստակի բոլոր փաստեր ապացուցելու, որ կասկած կար, այո, նա բարձանում մեր ձեռքին ինչ-որ փայտ կարող պիտի ծեծեր, բայց Հայաստանում այդպեսի բան չկա։ Հայաստանում ոստիկանները կչարաշային այս իրավական նորմը, որի հետ կապված սահմանափակումներ օրենսդրական մակարդակում չկա։ Այո, կա, ոստիկանը պետք է բացատրի նրա իրավունքները եւ պարտականությունները, դա բոլոր հարաբերություններում կա։ Ճանապարհ ոստիկանությունը պես պետք է մարդու իրավունքները եւ պարտականությունները բացատրի։ Բայց տեսել եք մի դեպք, երբ որ ճանապարհ ոստիկանությունը մոտենում է վարորդին եւ ասում, որ դուք իրավունք ունեք դիմել փաստաբանին, դուք իրավունք ունեք դիմել թարգմանչի, դուք իրավունք ունեք դեպի դան տեսել եք, չէ՞, տեսի իհարկե, եւ այդ հարաբերությունը պես չենք տեն, այլ միջի որ մենք չունենանք Հայաստանի պայմաններին համապատասխան իրավական համակարգ եւ երաշխիքներ։ Մենք երբ որ սահմանադրությունը փոխում ենք, հենց դրա մասը մեր իրավաբան գիտնականները, որոնք հրճակում են, որ մարդակենտրոնը սահմանադրությունը, մարդու իրավունքները այսպեսի վատ վիճակում են, որտեղ մեր սահմանադրությունը վատն է եւ այլն, բայց տեսանք սահմանադրությունը վատը չէ, սահմանադրություն կիրառողներն են սխալան կիրառում, նույնել այստեղ։ Մենք իրավական նորմերը պետք է այնպես սահմանենք, որպեսզի դա լինի արդի Հայաստանի պայմաններին, Հայաստանի մենտալիտետին, ոստիկանական գաղափարախոսությանը, որ նրանք աշխատում են։